Եթե ընդհանուր խոսենք պատվաստումների դերը բավականին մեծ է եղել, այսօր կան հիվանդություն, բնական ծաղիկը, որ արդեն փաստ է, վերացված է, այն արդեն փաստագրված է։ Կան հիվանդություններ, որ այդ վերացման շեմին են, օրինակ պոլիոմիելիտը, դիֆթերիան, կարմրուկը, կարմրախտը, հեպատիտ B-ն, եւ սա շնորհիվ պատվաստումների, հա, տարիներ շարունակ պատվաստումների իրականացումով ամբողջ աշխարհում եկել են այն եզրահանգման, որ այս հիվանդությունները կարելի է վերացնել։ Եվ մեր երկրի օրինակով ես պետք է նշեմ, իսկապես մենք դիֆթերիա չենք ունեցել 2000 թվականից ի վեր, պոլիոմելի չենք ունեցել 95 թվականից ի վեր, կարմրուկ կարմրախտ հիվանդությունների առումով մեր երկիրը համարվում է էլիմինացված, այսինքն վերացված 2007 թվականից ի վեր, մեր երկիրը անընդհատ յուրաքանչյուր տարի վերանայվում է ստատուսը երկրի, կարգավիճակը, և կրկին մենք այդ կարգավիճակը հաստատում ենք վերացված։ Իհարկե կարող են բերովի դեպքեր լինել, որտեղ այս պահին ամբողջ աշխարհում կարմրուկի առումով հանգիստ համաճարակային իրավիճակ չէ, գրեթե բոլոր երկրներում կարմրուկի բռնկման դեպքեր են գրանցվում, նույնիսկ երկրներ կան, որ բավական մեծ թվով բռնկումը մեծ տարածում է ստացել։ Վերջերս Ռուսաստանի Դաշնությունը տարածեց հաղորդագրություն, որ 44 երկրամաս կարմրուկի բռնկման մեջ է և երկրում մասսայական պատվաստումներ են իրականացվում։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունում մենք խնդիր չունեցանք, բերովի դեպքի հետ կապված լոկալ բռնկում գրանցվեց և ներկայում համաճարակաբանական իրավիճակը հանդարտ է, կրկին անգամ ապացուցեց, որ Հայաստանի Հանրապետությունում պատվաստումները բավականին բարձր մակարդակով են իրականացվում, և մենք ունենք կոլեկտիվ իմունիտետ, կոլեկտիվ պաշտպանվածություն, քանի որ միայն այն փաստը հաշվի առնելով, որ կարմրուկ վարակիչ հիվանդություններից ամենակոնտագիոզն է, ամենավարակելին է, այսինքն 10 շփվածից ինը հաստատ հիվանդանում են, մեր երկրում մեծ տարածում չստացավ, և բարեբախտաբար մենք շարունակում ենք էլիմինացված կարգավիճակը պահպանել։ Այո, միանշանակ այս պահին մեր պատվաստումների ազգային օրացույցով մենք 15 պատվաստանյութով պայքարում ենք 18 հիվանդության դեմ, վարակիչ հիվանդության դեմ, կառավարվում են 18 վարակիչ հիվանդություն, պատվաստումները սկսում ենք ծննդատնից և ավարտում ենք պոլիկլինիկաներում, ամբողջ կյանքի ընթացքում հասանել են պատվաստումները, և պետք է նշեմ, որ մեր բոլոր տարիքային խմբերում ամբողջական պատվաստումները, այսինքն տարիքին համապատասխան պատվաստումները 90%-ից ավել է ծածկույթը կազմում։ Սա է հենց ապահովում մեր այս բարվոք համաճարակային իրավիճակը։